գեղեցիկ Շիրակյան տեսարան, ընկերներ, դեպի Գյումրի ճանապարհին։ Մենք ուղևորվում ենք դեպի Գյումրի, գեղեցիկ անակնկալ անելու, եւ անակնկալը, բացի Հոբելյարը, նաեւ այնտեղ էլի մարդիկ կան, որ ծաղիկներ կստանան իհարկե մեր Հարութ աղբոր կողմից։ Գեղեցիկ մայրամուտ նկատեցինք եւ չենք կարող չնկարել, այդ իսկ պատճառով հենց հիմա ֆիքսում ենք ձեզ համար։ Վայրկյաններ հետո հասնելու ենք շատ սիրված կնոջ, մեր Մարի քույրիկին, իր ամուսնու կողմից, Հարութի կողմից պետք է տանենք շնորհավորանքներ, եւ թե ինչքան շատ է նա սիրում, այդ մասին պետք է ասվի, որ հանկարծ Մարի քույրիկը մի վայրկյան անգամ չզգա ամուսնու պակասը, մինչեւ որ նա կվերադառնա արտերկրից։ Բայց այս պատմության մեջ նաև ծաղիկներ ունի մեր Հարութ աղբոր քույրիկը։ Հարութ եղբոր քույրիկը Սիլվան եւ իհարկե նրա մայրիկը Լեյլի մայրիկը։ Գնում ենք երեք ծաղիկներով, տորթիկով եւ իհարկե աչքալուսանք կոնյակով։ Իսկ թե ինչի համար է աչքալուսանք կոնյակը, ասեմ շուտով, մեր Հարութը չասեմ, հա։ Ասելա չասես։ Հիմա մի ասեմ։ Հիմա չասեմ, եմ վաղ ասեմ, հա, ինտրիգ պահենք։ Ինտրիգ ենք պահում, ընկերներ, եմ բռնին պահում եմ։ Չեմ ասի ինչի համար ենք տալի կոնյակը, բայց տալու ենք կոնյակ։ Տալու ենք մեր Միքո աղբորը։ Ոնց որ Միքո աղբորը, եթե չեմ խառնել նրա անունը։ Բայց որ զանգեմ չեմ խառնել։ Արի զանգեմ անունը իմանանք։ 094։ Նկարում ես։ Հա։ Մենք սկսեցինք այն պատմությունը, որի հիմքում ընկած է շատ կարևոր առիթ, սիրված կնոջ ծննդյան օր։ Բարեկամներ, ասեմ ձեզ, որ մեր այսօրվա հոբելյարը եկել է Ռուսաստանից։ Իսկ մեզ հիմա նեղեց այս գեղեցիկ մեքենան, չքնաղ մեքենան, ուզած չուզած արգելակեցի։ Ախպեր Միքայելը, Միքայել, մեր անուշ աղբորանը Միքայելը։ Անընդհատ ուզում է ասել, չի ասում։ Բարեկամներ, մուտք են գործում Գյումրի քաղաք։ Հրաշք է Գյումրին, ծածանվում են դրոշները, եռագույնը եւ իհարկե մի դրոշ էլ կա, որը եռագույն չի, այլ ինչ-որ խաչով դրոշն է։ Հա։ Հիմա գնում ենք, հենց այս սկզբի թաղամասերն ենք գնալու։ Ներկայացնեմ, որ մեր Հարութը նույնպես պետք է գա Ռուսաստանից, բայց չի ստացվել նրա գալը, դրա համար որդին, մայրիկը եւ կինն են եկել, եւ այսօր էլ կնոջ ծննդյան օրն է։ Ինչն է կարևոր, որ այս պատմության մեջ ունենք մեկ հավատարիմ շատ լավ հետևորդ, մեր տիկին Լեյլին, նայում է իմ տեսանյութերը, ու հիմնականում իրա խաթր ենք հետում, որ ինքը ինձ իրական տեսնի, ու ձեր հետ էլ արդեն անակնկալ ենք անելու, որովհետև ծնունդ է, ու իրան էլ ենք ծաղիկներ տալու, որոշել էի, որ տամ փեսան նվիրի, բայց չէ, ես կնվիրեմ։ Ես ինչ վատ փեսա եմ, որ ես կնվիրեմ, որ ինքը իրան ավելի լավ զգա։ Եթե նայում է մեր տեսանյութերը, նշանակում է պետք է մենք էլ մեր ձևով անենց անենք, որ ինքը իրան լավ զգա, էլի։ Հետևաբար, հա։ Հա, մեր ձևով, հա։ Հիմա գնում ենք ու անենք գեղեցիկ անակնկալ։ Տեսիր սիրուն է Գյումրին։ Ճիշտ է, ամպերն են մռայլ եկել, բայց այդ ամպերը, ասենք, պայտակ են եկել, կգնան ռադ կլեն կկորեն։ Ձախից մեր անուշ աղբերների շարմայանոցներ, բայց չգիտեմ Վարդան նկարեց, թե չնկարեց։ Ինձ թվում է չի նկարել։ Դե ոչ, ես ասեմ թե չասեմ, մեկ մշ կադրի մեջ վրց մեր աղբերների մսանոցը։ Եվ իհարկե Գյումրի գալով չես կարող չհիշել Պապուշի մոտի մասին։ Պապուշը, մեր աղբերը Գյումրում լիքը գործունեություն ծավալելուց հետո հասել է Երևան Բանգլադեշ օհանով 62 դռոբ 2 հասցե։ Բա, աղբերս, ես սա հիշում եմ։ Դու հիմա ինձ մեր հասցեն ասա, որ այդտեղ աչ ես սիրուն նկարազարդումը նկարի, իմ ընտրությունն է դառնալ Մարիզիկ 200 մետրից աջ, այսինքն ստից Մեդիկուսի մոտից, Մեդիկուսը ինչ է աղբեր, դենտալ է, հա, Մեդիկուս, հա։ Ես ինչ իմանամ աղբերս, ինչ։ Տես, դե ոնց որ ուզում են վերանորոգման աշխատանքների սկիզբ ազդարարեն։ Ահա։ Գնում ենք, էս աջ ենք անում, հա, ոնց որ։ Օլյա, սա քանդած է, ապ։ Կայ մի կողմից գանք։ Կարող եք այնպես։ Զանգենք Միքայելին, ասենք ախպերս, որ կողմով գանք, որ մոտիկ է։ Զուտ կանգնիր այս գազելի կողքին, անգի փոսեր էլ։ Որ էս ինչ փոսեր արա։ Չէի տեսա, իմ արև։ Կհավատաս գա։ Լավ էլ եկանք կայնանք էլ, հա? Լավ չի։ Բարեկամներ, Գյումրվա բակերից մեկն է, որտեղ քանդել են ու այսպես մնացել է, հələ որ կգանք սարքեն էլ, իրան լենթերով էլ կարևոր ընդգծել են, որ հանկարծ ու հանկարծ մեր նման անուշ ախպերները անծանոթ չգան ընկնեն փոսը։ Քանի որ քանդածի մյուս կողմում է մեր Հոբելյարի բնակարանը, մենք հենց այտենց էլ կանենք, մյուս կողմով կգնանք։ Արա փոս չէր, է, լյուկ էր, ախպեր, էսի բեսոն լյուկ էր։ Հա, զմերուկ, ախպեր էս։ Մենք հիմա փորձում ենք շրջանցում կատարել, հուսանք կգտնենք տեղ, որ շրջանցվենք ու մտնենք։ Հա, գտանք, մտանք։ Գտանք, մտանք շենքի բակ, որտեղ սպասում է մեզ Միքայելը։ Մնաց մի քիչ, որ հասնենք Հոբելյարին, ընկերներ։ Թե աս, այս դյոզալ ճամփեն թողած ինչ են գնացել քանդածների մոտ։ Հազար բարին, ախպեր, ո՞նց ես։ Լավ, ես։ Ես էլ եմ լավ, ապ ջան։ Տեսի, սենց քաշեմ կան, Վարդան, դու կմնաս ջրի մեջ, կայն նստել կայն։ Ավելի լավ է կանգնենք այստեղ, որտեղ որ ջուր չլինի, էլի։ Հա։ Տեսա, այս քո խաթր, հա, հետո չասես դու իմ մասին չես մտածում, տես տեղը։ Տանք, ինչ սկսար, հələ սկսելուն շատ կա։ Որրորդ հարկ ենք ելնում։ Գնացինք Միքայել, գնացինք բարեկամս։ Երրորդ։ Մոտիկ է, էլի, հեռու չի։ Այսինքն էսի հին շենք է, էլի։ Երկրաշարժի վաղ դիմացել է, դիմակայել է։ Հետո եկել են բռնել են ուսիլիտ են արել, լրիվ իդեալական շենք։ Ապրեն է շենքը սարքողները։ Անունները վերհիշեմ։ Մարի, Մարի, Մարին հենց Հոբելյարն է։ Հա։ Սիլվան քույրիկն է, Հա։ Լեյլին էլ մաման է, հա։ Էլ ենք ելնում, չէ՞, մի հարկ էլ ենք ելնում։ Մեջտեղի դուռ։ Այս է, անի։ Հա։ Մարիի ծնունդն է։ Երաժշտություն եմ լսում։ Հյուրեր կան։ Չէ, չէ, մարդ չէ։ Ես ողջունում եմ բոլորին, բարև ձեզ։ Հազար բարի ձեզ, ո՞նց եք։ Լավ ա ձեր տրամադրությունը, ես գիտեմ։ Արևի շողեն, որ փայլում են մաքուր սիրով լցնում։ Ես ձեր համար եմ շատ եկել, բայց քանի որ այսօր Հարսիկի ծննդյան օրն է, Հարսիկին պետք է շնորհավորենք։ Բարով եք եկել Հայաստան աշխարհ։ Մարի ջան, ծնունդդ շնորհավոր լինի։ Առողջ լինես, լավ լինես։ Քեզ բերել ենք Ալ կարմիր նուռ է, սիրուն անակնկալ, էսի շալլախո եք դրել։ Սիրուց երկինք է ճախրում, սավառնում է։ Հələ սենց անենք, հələ մի րոպե։ Ո՞նց են անում, այսենց են անում, այսենց։ Հա։ Մարի ջան, ծնունդդ շնորհավոր լինի։ Դու իմացի, որ շատ սիրված ես, ու այդ սերը, ափսոս, որ մի պահ մնաց հեռվում։ Բայց ինքը քո հետ է միշտ։ Ինքը շատ ասի, իմացա, չէ՞ որ։ Իհարկե մի հոգի կա տենց, ու դա մեր Հարութն է, քեզ շատ սիրում է, շնորհակալ է, որ հենց դու ես իրա կողքին։ Միշտ սենց այդ սերը մնա, ծաղկի, ուժեղանա։ Կպահեմ ես անվերջ, երդվում եմ քեզ, որ դու հիմն ես հավերժ։ Դավիթն ես դու։ Да, ты Давид, что ли? А. Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Ցունը թիթեռնիկներով ու լիքը սիրով փոխանցեմ քո ամուսնու կողմից։ Գիտես չէ, ասում է, շատը մամայի համար եմ ասել, որ դու գնաս, ու դրա համար էլ եկել ենք։ Հիմա մենք ուզում ենք ծաղիկներ տանք Դավիթին։ Դավիթ, Դավիթ, արի, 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 այ, այսի տանք, հա։ Դավիթ, արի ստատ մամային։ Իսկ պապայի կողմից տար նվիրի մամային, բայց այդպես բռած չէ, ախպեր, արա, իդ ինչ ես անում։ Տորթը թող վերցնեն։ Քո գրկում ես չվախենաք։ Օ, մալադես, դե մատ գրկի, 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 գնա գրկի։ Նորից խենթանում, իմ սիրտն ափերիդ մեջ, կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր, անունդ սրտից։ Դա դե красавчик ախպեր, էս ինչ լավ արեցավ։ Այն մեկը սկսավ լացել, բայց ոչինչ, մի լաց, մի լաց։ Ինչքան տատիկին նման է տա։ Այն մեկը, հա, նման է, հա։ Ուրեմն հաջորդ ծաղիկները ես կնվիրեմ ձեզ, հա։ Որոշել էի տայ փեսան նվիրի, բայց հետո որ իմացա որ նայում եք, ես եմ նվիրում։ Էս էլ ձեր որդու կողմից։ Շատ-շատ ձեզ սիրում եմ։ Մենք արդեն նկարվում ենք, բայց մի հատ ֆոտո կնկարվենք, հա։ Եվ իհարկե եկավ պահը, որ Սիլվային ծաղիկներ տանք իր աղբոր կողմից, իհարկե Միքայելի ձեռքերով։ Միքայել, արի, արի մա ջիջարով։ Սիրտն ափերիդ մեջ։ Բաց ծափեր չենք կարող, չէ, հա, սա ձեռից բաղած է։ Էս էլ մտ աշխարհ, հա, մտ ծափ տվեք, հա։ Էս էլ աղբերս, հատուկ քեզ ենք տալիս, գիտես ինչի համար ենք տալիս։ Դե ասա է։ Ապրես, հա։ Հարութը քեռին շատ է ուրախանալու, էս սկիզբն է, էլի, հետո էլի բաներ կլինի, հա։ Հարութը ասել է, էլի, ախպեր, էլի, լիքը բանը, նվերներ է անելու, հա։ Դե նստեք, ինչ է կանգնել, նստեք, հա։ Դավիթ, բռատ մո, հել արի, արի։ Արա, ինչ սիրում ծաղիկը նվիրի։ Մոլադեց, մոլադեց, բռատան։ Պապան է սովորացրել։ Դե դուք նստեք, նստեք, հələ նստեք, նստեք, Վարդան, արի նստի։ Նկարվենք։ Այսպես, այնպես լավ էլ տեղ ենք կայնել, հələ Միքայել ջան, մտ հավեսով, ախպերս, սենց ջիգյարով։ Դավո։ Դավոն էլ կարող ես կային, դա ապրես, Դավո, նայ։ նայ, մոտ շուստեր է։ Նայ, Դավոն, զի։ Դավո։ Դավո, այն յանս նայում։ Այ, Լավ նկարիր։ Նայ, հորքուրի մարդուն նայ, աշխարհի ամենամտերիմ հարազատն է հորքուրի մարդը, հա, դա միշտ իմացի։ Ես էլ եմ հորքուրի մարդ պայտակ։ Դե ձեզ էլ լավ որ շնորհակալ ենք ջերմ ընդունելության համար։ Հեսա փորձենք դուռը բացել ու գնալ։ Ահա, ստացվում։ Բոլորիս, բոլորիս։ Դե Հարութին էլ կասեք, որ ամեն ինչ շատ լավ էր։ Հիմա բարեկամներ, մենք ես, Միքայելը եւ Վարդանը գնում ենք, հասնենք մեքենային, ընդամենը մնաց Միքայել, որ հասնենք մեքենային։ Այո։ Լավ մնացեք, լայքեք, բաժանորդագրվեք, իսկ մենք ձեզ հետ ենք Գյումրի քաղաքից։ Ի՞նչ է ձեր թաղամասի անունը։ Ստրոյ Ստրոյ Մաշտ։ Ստրոյ Մաշ թաղամասում։ Ստրոյ Մաշ։ Բա ի՞նչ է նշանակում Մաշ։ Ստրոյը ջոգում եմ, բայց Մաշը ի՞նչ է նշանակում։ Շինական, էլի։ Մաշ։ Օբշի կոչվի Երևանյան խճուղ է, էլի։ Հա, ուժեղ է։ Լավ տեղ է։ Լճեր էլ ունեք։ Կարող է, հնարավոր է ձուկ լինի այս ձկների բաների մեջ լճերի։ Դե ելանք ախպերս, լավ մնաց, ավտան, ուժեղ էլի։ Բարեկամներ, մենք արդեն պետք է ուղևորվենք դեպի Եղեգնաձոր քաղաք, որտեղ մեզ սպասում են մեր ընտանիքները։ Աստված օրհնի բոլոր հայ ընտանիքներին, իսկ մենք ընկերներ գնում ենք մեր ընտանիքների մոտ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Գնանք։